كندا كان معروف هكذا الرقص تم دون كارس ها يس كندا يس بانو نما ميرا غوتشو ميرا غوتشو մանկական ինչ ասեմ երկչախում ասեմ տուն ասեմ հոգի ասեմ առաքելություն ասեմ մեր հրաշք երեխեքներ իրենց ծնողներով իրենց ղեկավարի գործավորությամբ շատ ծերեցիկի մարիայի եւ աստված զորացնի ձեզ
մեր ընթացքը ուղիղը եւ ճշմարտության համար։ Հիմա մեր կոնսերվատորի երեխեքն ու՞ր են։ Եկեք այստեղն է։ Ինչ եք երկելու։ Hallelujah.